մեր 3 այգիներից մեկն է։ Ամենատարածքով փոքրն է, մոտ 650 քառակուսի մետր է։ Եվ քանի որ տարածքը փոքր է, այստեղ ավելի հետաքրքիր լուծում են գտել, որ խաղահրապարակը դեպի վերև է բարձրանալու։ Շատ լավ, այստեղ ունենք միայն երևի թե կանաչապատման հետ կոորդինացման խնդիր։ Կարող եմ այս մասով ասել, որ որևիցե ծառ չի կտրվում, այսինքն մեր խաղահրապարակների կոնցեպտը այնպես է նախատեսված, 3 խաղահրապարակում էլ որ շրջանցեն ծառերը։ Բոլոր նախագծերն էլ, որոնք որ տեսել եմ, իրապես շատ հետաքրքիր են, ստում եմ միջավայրը փոխող նախագծեր են իրանք։ Սրանք համայնքային այգիներ են։ Այո։ Այսինքն եկանք այն գաղափարախոսությունից, որ եթե մի հատ մեծ այգի չունենք, որտեղ մեծ նախագիծ կանենք, եւ նաեւ գնանք այն տրամաբանությունից, որ եթե մի տեղ անենք շատ ակուտակումներ լինելու, սենց բաժանենք էլի տարբեր հատվածներում, որ նաեւ հետ, քանի որ սենց բան իրականում երևի թե Հայաստանի Հանրապետությունում միգուցե կարելի ասել նաեւ տարածաշրջանում չկա, համար իրան մի քիչ կառավարելի սարքելու համար փորձեցին համայնքային այգիներում բաժանել։ Այս նախագծերը առաջին հերթին մեր այգիներում նոր տեսակի երեխաների համար ենթակառուցվածք ստեղծելու մասին են, խաղահրապարակներ են, որոնք որ այս տեսակով, այս որակով առաջին անգամ են տեղադրվում Երևանում։ Մեր գործընկերները Կերոն հիմնադրամի նախաձեռնությունն է, որին մենք աջակցում ենք եւ կարծում եմ, որ շուտով այս տարվա վերջին մենք կտեսնենք շատ հետաքրքիր եւ գեղեցիկ նոր հատվածներ երեխաների համար։ Մենք կարծում ենք սա է ճիշտ օրինակը, որը պետք է նաև մնացածի համար շատ տեսանելի օրինակ լինի, շատ գովելի է, որ նմանատիպ նախաձեռնություններ հենց գալիս են մասնավոր մեր գործընկերներից։